Ես մենք ենք հաղթենք միասին, հայտարարում է Հայաստանի դեմոկրատական կուսակցությունն ու վստահեցնում, որ հասարակության այն շերտերի պաշտպանն է, ովքեր հավատում են դեմոկրատական սոցիալիզմի գաղափարի կենսունակությանը։ Ինքնուրույն որոշում կայացել։ Դրանից ելնելով ասում ենք, ընտրություն կատարել, որ վաղելին օրի չկաք ասեք, ես ինչ եղավ, ինչու եղավ, ոնց եղավ։ Դեմքուսն առաջարկում է համակարգային փոփոխություններ, այն համակարգը, որը ծնել է Մենաշնոր, օլիգարխներ և ստվեր պետք է փոխվի, հայտարարում է Արամ Սարգսյանը։ Մինչև ամբողջ համակարգային փոփոխությունները չարվի միասնական ձևով, որևէ հարց մասնավոր հարց չի լուծվի։ Այսինքն մենք պետք է ստվերը վերացնենք, որպեսզի գումար ունենանք։ Մենք այդ օլիգարխիան պետք է նվազեցնենք, նրա բոլոր վախուրժակները իջեցնենք, որպեսզի դրա հաշվին կարողանանք մարդկանց վերադարձնել իրենց հասանելիքը։ Կուսակցությունն առաջարկում է սահմանադրության մեջ սոցիալական պետություն ձևակերպումը փոխարինել Հայաստանի Հանրապետությունը սոցիալական պատասխանատվություն է կրում քաղաքացու և հասարակության առջև բարերով, բարեփոխել հարկային քաղաքականությունը, բարձրացնել նվազագույն կենսաթոշակի չափը։ Երբևիցե ձեզ առանձնապես մեծ խոստումներ չենք տվել, արել ենք այնքան, ինչքան որ մենք կարողացել ենք, բայց հիմա հայցում ենք ձեր օգնությունը, որպեսզի մենք կարողանանք իրականացնել այն, ինչ որ ձեր շահերից է բխում։ Նախընտրական խոստումներն իրականություն դարձնելու, նաև համակարգը փոխելու ուղիներ և պատասխանատվություն դեմքուսն ունի, մնում է ստանը հասարակության քվեն և հայտնվի խորհրդարանում, քանի որ այս պահին Արամ Սարգսյանի խոսքով իրենք հասարակության հուզող հիմնախնդիրները լուծելու համար համապատասխան լծակներ չունեն։ Բոլոր տնտեսական, քաղաքական, սոցիալական խնդիրների վերաբերյալ դեմքուսը իր դիրքորոշումը հրապարակապ ներկայացրել է և հասարակությանը, և իշխանությունների։ Այլ հարց է, որ մենք այդ լծակը չենք ունեցել, որպեսզի դա իրականացնենք։ Դեմքուսի համամասնական ցուցակում 27%-ը կանայք են, կանայք ըստ կուսակցության նախագահի իսկական նվիրալներ են դառնում, երբ սիրում են ու հավատում։ Լիլիթ Կասյան, Հայկ Զեյնալյան, Լրաբեր։